Իդեպ, մարդու իրավունքների եվրոպական դատարանն այսօր հրապարակել է իր վճիռը Յուրա Վարդանյանն ընդդեմ Հայաստանի գործով։ Դատարանը Հայաստանին պարտավորեցրել է Յուրա Վարդանյանին վճարել 1.6 միլիոն եվրո փոխհատուցում։ Հիշեցնեմ, խոսքը Բյուզանդի փողոցի բնակիչների մասին է, ովքեր սրանից 15 տարի առաջ իրենց տանից դուրս էին շպրտվում պետական կարիքների համար, նրանց իրավունքները ստորադասվում էր այսպես կոչված հանրային գերակա շահին։ Այս պատրվակով ու պատճառաբանությամբ շատերն էին տուժում։ Յուրա Վարդանյանը նրանցից մեկն է։ Եվ ահա այս դեպքերից 15 տարի անց Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը վերականգնում է արդարությունը և պարտավորեցնում է Հայաստանի կառավարությանը փոխհատուցել ոտնահարված իրավունքների դիմաց։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի այս վճիռը ոչ առաջինն է, ոչ վերջինը։ Նախկինում էլ նման վճիռներ եղել են, սակայն դրանք լայնորեն չէին լուսաբանվում, կառավարությունը սուսուփուս վճարում ու անցնում էր առաջ։ Հիմա ժամանակները փոխվել են և արձագանքներն ավելի բարձր են հնչում։ Նաև այն պատճառով, որ դրանք հիմնականում տեղի են ունեցել Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի պաշտոնավարման ժամանակաշրջանում, մի մարդու, ով հիմա մեղադրյալի կարգավիճակ ունի և հայտարարում է, որ իր իրավունքները ոտնահարվում են ամենալկտի ձևով։ Մի կողմից շատ լավ է, որ արդարությունը վերականգնվում է, մարդը ստանում է իր փոխհատուցումը, մյուս կողմից սակայն պատկերացրեք, թե այդ փոխհատուցումները ինչ բեռ են բոլորիս հարկերի հաշվին գոյացող բյուջեի վրա։ Եվ ստացվում է, որ մեր բյուջեի հաշվին կառավարությունը վճարելու է նախկինների սխալ որոշումների ու վճռների համար։ Համացանցում նույնիսկ առաջարկներ են հնչում այդ գումարը բռնագանձել դատավորից ու նախկին պաշտոնյաներից, որոնք ենթադրաբար ազդել են ակնհայտ սխալ վճռների կայացմանը։ Իդեպ, ազգային ժողովի պատգամավորներից մեկը մեջբերել է հետքի 2012 թվականի հրապարակումը, որտեղ նշված են այն անձանց անունները, որոնք խոշոր չափերի կաշառք վերցնելով նպաստել են քաղաքացի Վարդանյանի ունեզրկմանը և հետագայում դատարանում պարտվելու։ Այդ շարքում են Երևանի նախկին քաղաքապետն ու տեղակալը, Առաջին Ատյանի դատավորը, Վճռաբեկ դատարանի քաղաքացիական պալատի նախագահը, նախագահի աշխատակազմի ղեկավարը։ Պատգամավորը հորդորում է իրավապահ մարմիններին նշված հրապարակումը ընդունել որպես հրապարակային հաղորդում ենթադրյալ հանցագործության մասին և իրականացնել բազմակողմանի լրիվ և օբյեկտիվ քննություն։ Ինչևէ, այս պատմությունը լրացուցիչ ապացույց է այն բանի, որ Հայաստանի դատաիրավական համակարգի արմատական բարեփոխումը այլ ընտրանք չունի։ Լավ մնացեք։